ասեմ զզիմանա, եթե 18 թվից առաջ մենք բոլորս էլ ընկերներ ունենք, բարեկամներ ունենք, հարազատներ ունենք, կարող եմ մեկ վարկյան, կարող եմ մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ ընդունենք, չընդունենք, ինձ ես բոլոր ժամանակներում ընդդիմադիր եմ եղել, բոլոր ժամանակներում, սկսած առաջին նախագահից, իրեն էլ ասել եմ, մենք խնդացել ենք այդ մասին, այո, բայց թշնամիներ չենք եղել, ոչ ոք չի դարձել որևէ մեկին հայրենիքի դավաճան, այդ պիտակները, որ փակցրել եք ձեր իսկ ճակատներին և դուք էլ անընդհատ լծվում եք, ես չեմ արդարացնում ոչ մեկին, այո, ասել եմ, գնահատականն էլ տվել եմ, բոլոր ժամանակներում սխալները, թերացումները, նույնիսկ այն աստիճանի ձախողումներ են տեղի ունեցել, որոնք անընդունելի են եղել մեզ համար, ես ամբողջ մեր 30 տարվա ընթացքում, դրանք մեր աչքի առջև են, մարդիկ էլ ընդունել են, այնպես չի, որ մարդիկ չեն ընդունել, խուսափել են ու փախել են, այո, հենց այդ պատճառովը, որ մենք հայտնվել ենք այս իրավիճակում, բայց դրանք ողբերգություն չեն եղել, ինչպես այսպիսին, այսօր դա եղել, այս մարդիկ եկել են իշխանություն, որ ինչ անեն, որ Արցախ հանձնեն, որ հայրենիքի սահմանները կտրտեն, որ 5000 և ավելի մարդկանց կյանքերը ուրեմն ոչնչացնեն, ամենավերջին աստիճան, որ այսօր մինչև այսօր անհայտության մեջ մարդիկ ունենք, որոնք չգիտենք էլ ուրեն, ով է զբաղվում դրանցով, ոչ ոք, վիրավորների շարքը նայեք, մեր շարժմանը ինչքան ոտքը, ձեռքը կտրված մեր պատերազմի մասնակից տղաներ ունենք, լեցուն, որոնցից մեկին էլ դարձյալ ծեծել ջարդել են, և այս բոլորի վրա այն կոռուպցիոն հսկայական ծավալները, որոնք ուղղակի մամուլում արձանագրված են, հենց դուք եք բացահայտողներ եղել, բոլոր տեսակի կոռուպցիոն ծավալները, շերտերը, մարդը, ես պարզ օրը հիմա թեմա գնաց, բայց մարդը գանգատվում էր, որ վարկով հազիվ են հասնում փակել, հանկարծ մեկ էլ իմանում ես առանձնատունը գնել, պաշտպանության նախարարի մասին եմ ասելու, ազատ գյուղում այդ կացարանում, որտեղ այրվեցին ու վարվեցին մեր զինվորներ, որոնցից երկուսին ես եմ ուղարկավորել, երկուսին մեր տարածաշրջանից, Աչաջրից և Դիլիջանից, բայց ինքը երկու-երեք տուն է գնում, դու ոնց կարող ես քո զինվորը ապրում է այդ վիճակում, քո պատճառով, քո իսկ վերահսկողության ներքո, դու տուն գնես դրա դիմաց, երեք տուն, երկու տուն, չգիտեմ քանի տուն, գնաս ճող-ճող հարսանիքների քավոր դառնաս, սա կոռուպցիա է, թե կոռուպցիա չի, և մնացած բոլոր հանգամանքները, յուրաքանչյուրին վերցրեք, տեսեք ինչ են արել, ուրեմն այն ինչ իրենք քննադատում են, ես դեմ չեմ, որ մարդիկ տուն էլ ունենան, շքեղ էլ թող ունենան, ինչ ուզում են թող ունենալ, նյութական ունեցվածքը զրո է ինձ համար, իրենք վաստակել են թող ունենան, ով ուզում է լինի, բայց իրենք մեղադրել են և մեղադրում են հենց այդ կոռուպցիաների, տների, առանձնատների, չգիտեմ ինչերի համար, և այլն, և բայց իրենք նույնն են անում, իրենք ուղղակիորեն նույնն են անում, էլ չասեմ, այն ամբողջ ողբերգությունը, որ բերել են մեր գլխին, մենք ինչու ենք հրապարակներում, ինչ պատճառ ունեմ ես հրապարակում լինելու, այս հարցը ոչ մեկ չի տալիս իրեն, այս մարդիկ ինչ պատճառ ունեն գիշեր ցերեկ կալանավայրեր գնալու, գիշեր ցերեկ, դուք ինչ պատճառ ունեք գիշեր ցերեկ փողոցներում լինելու, ինչու, սա պարզապես ընդդիմադրության հարցը, ոչ, սա այդ ողբերգությունը, ողբերգության աղետի մեջ ապրելուց և դա կանխելու հարցը, ես շատ հանգիստ կարող էի ապրել տավուշում, ոչ մի բան էլ չկար, իմ գործերը անել, այն ինչի մասին քիչ առաջ խոսում էի, այն պատանիներով, երիտասարդներով, մեծով փոքրով զբաղվել, փառք Աստծուն, մինչև այսօր իմ սխալներով ու մեղքերով հանդերձ կարողացել եմ դա անել, ոչ մի պատճառ չունեի, բացարձակ պատճառ, բայց սա անընդունելի է, այլևս հասել եմ իտեղ, որ ասել եմ, սա սխալ չի, սա թերացում չի, սա նույնիսկ հանցանք չի, սա ողբերգությունը, ողբերգություն, որի մեջ մենք բոլորս որպես կինո ապրում ենք, որպես ֆիլմ ապրում ենք, և չենք հավատում, որ մենք ենք ապրում,
Չլսեցիք երևի ինչ եմ ասում, չէ՞։ Անշուշտ որ պետք է լինի, ես ոնց ինչպես եմ առաջ ընկնելու որևէ մեկից իմ սեփական գնահատականը տալու, երբ որ էլի եմ ասում, տեսեք կեղծիկը որտեղ է։ Տեսեք, ես քաղաքական մարդ չեմ, որ քաղաքական գնահատական տամ։ Երկրորդ, կեղծիկը տեսեք, կեղծիկը, ես սա եմ ուզում ասել։ 6 տարի էս մարդիկ հնարավորություն, ինքը չէր գոռում գոչում բանից, հրապարակում, օգոստոսին, 2010, լավ հիշեցին, 2018 թվի օգոստոսին, չեք հիշում ինչ էր գոչում։ Եվ ոնց էր ճղում, չէ իրեն, տեսել եք էր ճողվածքը, տեսել եք, վստահ եմ տեսել եք։ Ինչպես էր աղաղակում, մարդի մեկի դեպքը բացահայտված է, ուրա, բացահայտի, 6 տարի, 2 ամիս չէ, 1 ամիս չէ, 15 օր չէ, 6 տարի, սրանք 3 օրվա մեջ են մարդկանց վրա գործ կարում տանում նստացնում, 6 տարի ամբողջը գործիկակազմ ունենալով, սահմանադրական դատարանից սկսած, ինչ արեցին սահմանադրական դատարանը, դատավորներին ինչ ասեցին, ով կարող է իմ հրամանից դուրս գալ կամ չգիտեմ ինչ, էլ մյուս ինչ էր դատավորներին, վնգստացով դատավոր, այսինքն ամաչում են, որ ես բառերը օգտագործում, կներեք, 1000 ներերություն եմ խնդրում։ Այո, դատարանները շրջապա, ով է լսել կյանքում այդպիսի բան, որ գործադիրը իշխանություն ունենալով ժողովրդին անի դատարանները շրջապակելով, աշխարհում երկրորդ դեպք չկա։ Բայց ով է ասում չեմ արձագանքել։ Անշուշտ որ բարձացնում էինք։ Եվ երկրորդը, եթե ես սխալվել եմ որևէ ժամանակ, ես չեմ խուսափում սխալ ընդունելուց։ Այո, սխալվել եմ 1000 ու մի բաների մեջ, մեղք եմ գործել, հիմա դրանք սրպագրելու ժամանակն է, ասել եմ, չէ, շարժումը նաև ինքնամաքրվելու մասինը, հետևաբար ձեզ եմ հրավիրում այդ ինքնամաքրման գործընթացով անցնելու, բոլորին, բոլոր երեսպաշտ կեղծավորներին, բոլորին, որ մեր կյանքը դարձել են քաղաքական կյանք, իբր թե քաղաքական, ի՞նչ քաղաքական կյանք, աղետի մեջ եք ապրում, ինքնության կորստի մեջ ենք ապրում, քաղաքական գործիչ, քաղաքական կյանք, ի՞նչ քաղաքական կյանք, դո քաղաքականություն կա Հայաստան, որ քաղաքական կյանք, չեք տեսնում խորհրդարանի ամբիոնը ինչ է վերածվել, մարդը, որ կարող է գնալ գեներալ գնդապետի հարվածել, մի չգիտեմ ով, անկենսագիր մարդ, կենսագրություն չունի, դա քաղաքական կյանքը, խուլիգանությունը բարձբունի իմաստով, ոստիկանապետը, որ ցուցարարին ասի լակոտ կամ լակոտություն, դա քաղաքական կյանքը, երկրիդ ղեկավարը մարդկանց ասի ասֆալտ պիտի լիզեք, բորձուր պիտի ուտեք, ել չգիտեմ ինչեր, դա քաղաքական կյանքը, շնաբարո դուրս պրծուկներ, դա քաղաքական կյանքը, սա է քաղաքական կյանքը, էլ են մնացած հայուանքները չեմ ասում, ամենավերջին աստիճանի, դա քաղաքական կյանքը, հա, ողպամ այդ քաղաքական կյանքը և այդ քաղաքական գործիչներին, որոնք իրենք իրենց հովեր են տվել, փետուրներ են հակել, ստեղից ընդեղից փողեր ստանալով 1000 ու մի աղբյուրներից, այնքան է լուրջ դեմքով վերլուծաբաններ են, ինչ են, չգիտեմ ովքեր են, որոնք ուղղակիորեն աղճատել են մեր կյանքը վերից վար, մարդու նկարագիրը դարձրել են ոչ մի բան, մարդը ոչ մի արժեք չունի, եթե արժեք ունենը տոպրակների մեջ չեն պահի զոված հերոսների մարմինները, էլ որ մեկը ասեմ ես, որ մեկը ասեմ, տևապես սուտ չի խոսի մարդը, տևապես իր ասած անգամ ստով-ստով հերկելու, անընդհատ սուտ, 2018 թվին ասում է իմ ձախողումներ, որ Արցախը չճանաչեցի, չասեցի, որ ադրբեջանականը, բա դու քաղաքական, դա քաղաքականը, հարց եմ տալիս, դու քաղաքական գործիչ այսպես կոչված լինելով, նման պատասխանատվություն ես կրել, այդ հանգամանքը քո աչքի առջև ունենալով, գնահատելով, ժողովրդի տանել ինչի աղետի,
հա, դա ընդունելի է, դա քաղաքականություն է կոչվում։ Մարդկանց կյանքերը զոհաբերելու 5000 եւ ավել, մինչեւ հիմա ասում եմ անհայտության ողբերգության մեջ ապրող ընտանիքներով հազարավոր մարդկանց վիրավորումներ, հայրենիք հանձնելով։ Եվ այդքանից հետո 2018-ին հիմա ասում եմ, որ ես լղն ընդվորում, Արցախում պարում էի Շուշիում, էլ խմելիքները չեմ ասում, աղաղակում գոռում գոչում էին Արցախի մասին, Հայաստանը եւ վերջ։ Դա էլ իր հերթին, բայց 21 թվին ինչու էր անում, 21 թվին նախընտրական այդ ծրագրի մեջ կամ ժամանակ ինչու էր անում դա, ինչու չէր ասում այն ժամանակ պիտի ասեի, որ Արցախը Ադրբեջան էր, ինչու էր ասում անջատում անում փրկության, ինչու էր ասում Շուշի Ադրուտի դեօկուպացիա, ինչու էր գնում սահմանամերձ գյուղեր հենց Կիրանցու ոսկեպար, մարդկանց չէիր ասում, որ ձեզ տնա զրկելու եմ, ինչու չէիր ասում, քվեր գողանում այդ նույն մարդկանցից, ձեռքը ասել եմ կտրելը, կտրված է այդ ձեռքը, սա է քաղաքականությունը, գնալ մարդկանց խաբել անընդհատ, սուտ խոսել, կառավարության ծրագրում կա գրված դա, թե չկա, ասեք, քաղաքական միավոր են, իրենց ծրագրում կա դա արձանագրված, թե չէ, որ սահմանները պիտի ոչնչացնենք, բնագծերը պիտի քանդենք, մարդկանց տնազուր դարձնենք, ողբերգություն բերենք այդ ժողովրդի գլխին, կա այդպիսի բան գրված, սա է քաղաքականությունը, ի՞նչ քաղաքականություն, ինքներս մեզ խաբում, դրանք էլ քաղաքական գործիչ են, հա, ես իմ հալով ավելի շատ քաղաքական գործիչ եմ, քան դրանք, բարոյականություն չունենել նրանք, հա, որդե գրել են, որ քաղաքականությունը ինչ է, բարոյականություն, ոնց է, առևտուրը, չէ, ընդհանրապես տերմին կա, չէ, մեկ վարկան, գրեիք տերմին, անբարոյականություն, բայց գրեիք տերմին, հա, բայց ինչ է, վերջը, համբերեք դա, համբերեք, մի վարկյան, քաղաքականությունը անբարոյականությունը, չէ, այդպիսի բան է, ճիշտ իրենց մասին են ասել, իրենք այդ բնութագիրը ճիշտ տվել են, եթե որևէ մեկն էլ ինչ-որ դարաշրջանում ասել է, այս սրանց էի նկատի ունեցել, չի կարող լինել քաղաքականությունը անբարոյականություն, ու մարդիկ դրա մեջ ներգրաված, ուրեմն իրենք էլ են անբարոյական, այդպես է բնութագիրը, հետևաբար ասում եմ, ով որ տվել է, 15-րդ դարում է տվել, թե 18-րդ, թե 19-րդ, չգիտեմ ես, բայց երևի տեսիլքը ունեցել, մարգարեական սրանցը տեսել եւ ասել է կգա ժամանակ, որ քաղաքականությունը անբարոյականություն կլինի, որովհետեւ դրանով զբաղվելու են այս մարդիկ։